Ավանդական աղուհաց, զուռնա-դհոլ։ Գագիկ Ծառուկյանը Լոռու մարզի Մարգահովիտ համայնքում է։ Այստեղ նրան միշտ են սպասում, դիմավորում ինչպես պատվավոր հյուրի։ Ծառուկյան! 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 Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Առաջին հերթին ի սրտե ձեր բոլորին ողջունում եմ։ Շատ ուրախ եմ ջերմ ընդունելության համար։ Հատուկ եկել եմ ձեզ լսելու, իմ խոսքը ասելու, գիտեք, ինչ որ ասել եմ, միշտ իմ խոսքի տերն եմ եղել։ Իմ հիմնական նպատակը, ցանկությունը, որ մեր ժողովուրդը լավ ապրի։ Մարդը ինչ էլ որ ունենա, ինքը իր մասին մենակ պետք է չմտածի։ Պետք է կարողանա մտածի ընդհանուր, որ ժողովուրդը այս խեղճությունից դուրս գա։ Խեղճ մարդուն ոչ մեկը չի հարգում աշխարհում մեկ։ Պետք է հզոր լինես, որ քո հետ հաշվի նստեն, հարց կարգավորեն։ Միշտ մենք հպարտ ենք եղել, մտնելով բոլոր տեղերը, մեր հայ ժողովուրդը հպարտ, գլուխը բաց։ Հիմա այդ հպարտությունը չկա, ժողովուրդ։ Հիմա խեղճացած, կոտրված, մտքերի մեջ, ֆինանսական վիճակն ա, տնտեսական վիճակն ա, ապրելակերպն ա, դրանից ա, որ մարդու գործերը լավ ա լինում, եղբայր, տրամադրությունն էլ ա բարձր լինում։ Մարգահովիտցիների համար հանդիպումը իրենց հուզող հարցերն անմիջական մթնոլորտում բարձրաձայնելու առիթ է։ Ինչպես Հայաստանի բոլոր գյուղերում, այստեղ ևս տարիներով կուտակված խնդիրները շատ են։ Գագիկ Ծառուկյանը դրանց լուծման իր տեսլականն ունի։ Գյուղացին պետք է սահմանում մնա, դրա համար պետք է իրեն արտոնություն տան, իրեն հնարավորություն տան, դոտացիա տան, սերմը տան, սիլիտրեն տան, գույքահարկի կեսը վճարի, որ մարդը գոնե կարողանա բերք ու բարիք ստեղծողա։ Սա հողեր անմշակ մնացել է, սիլիտրեն սարքել են 12,000։ Պետք է մի 6 մեշոկ տա, այդ արդեն մի 80,000 այնտեղ ա գնում։ Պետք է ցանի, վարի ցանի այդտեղ ա, սերմը հին ա, պետք է 2 տարվա սերմ լինի, որ բերքը շատ տա։ Սա խնդիր ա։ Այսօր մենք այսքան հող ունենք, գյուղ նախարարություն չկա, եղբայր, ոնց կարա գյուղ, բա գյուղացին ում դիմի։ Դրա համար գլուխը կախ, պատի տակ նստած, վարկերի տակ, չգիտի ինչ անի։ Պետք է վարկ էլ տրամադրեն գյուղացուն ոչ թե 18, 20, 25%, պետք է գյուղացուն 2% վարկ տան։ Ոնց որ ամբողջ աշխարհում է, հիմա նայեք եվրոպական սաղ երկրներում, գյուղատնտեսական վարկը 1%, 2%, կա որ անտոկոս տրամադրում են, որ մարդիկ կարողանան ապրեն, շնչեն, բերք ու բարիք ստեղծեն։ Ստե չգիտեն, թող ծանոթանան մյուս երկրների հետ։ Չլուծվող խնդիր չկա։ Մարդը պետք է լիարժեք տիրապետի, հասկանա ինչ անի, որ ժողովրդին հնարավորություն տա, մարդիկ կարողանան աշխատեն, ապրեն, ուսանողը սովորի, թոշակառուն էլ կարողանա բարեկեցիկ կյանքով ապրի։ Ես չեմ ասում, այսօր գումար այնտեղ դրած ա, թոշակառու ինչ են տալի։ Չէ, պետք է տնտեսությունը զարգացնես, 1% տնտեսական աճը, ժողովուրդ, 25 միլիարդ դրամ ա։ Ասենք, եթե տարեկան մենք ունենանք 10-12% տնտեսական աճ, 300 միլիարդ ավել գումար, 20 միլիարդ տան թոշակառուներին ամեն տարի, տան ուսանողներին, առողջապահությանը տան, նորապսակ ընտանիքներին տան, ամեն երեխա ծնվելուց թող 50,000, 100,000, որ երեխաների աճն էլ մեծանա։ Պետք է լիարժեք մտածեն, գումար աշխատեն, գումարը բաժանեն ճիշտ։ Հայաստանը շենացնելու ճանապարհին պետք է օգտագործենք համազգային ներուժը, ասում է Գագիկ Ծառուկյանը, շեշտում պատասխանատու ոլորտները պրոֆեսիոնալներին վստահելու կարևորությունը։ Պետք է փորձառու մարդիկ լինեն։ Մարդը եթե ոչ մի բան չի արել, դնում են նախարար։ Ոնց կարա նա տիրապետի, կազմակերպի, որ արդյունավետ լինի։ Այսօր աշխարհով մեկ մենք հարյուրավոր ազդեցիկ հայր ունենք, միլիարդատեր հայր ունենք։ Նրանք կարիք ունեն ուշադրության, վերաբերմունքի, ցանկություն ունեն, աջակցեն, օգնեն իրենց երկրին, իրենց ժողովրդին։ Մարդիկ կան, որ չեն էլ ուզում, պետք է այդ մարդկանց խնդրել, ներկայացնել, որ այսօր քո անհրաժեշտությունը կա, արի, կառուցի, կազմի, ստեղծի ծրագիրը, նոր հետո եթե չես ուզում, որտեղ պետք է մտածես քո ժողովրդի մասին էլ։ Ես սա խնդիրներն էլ գիտեմ, ես շփվում եմ մարդկանց հետ, ամեն տարբեր ոլորտի աշխատող, ծառայող, բանվոր, գիտնական, բժիշկ, դասախոս, մեծահարուստ, չեմպիոն, սաղ հետ էլ շփվում եմ։ Ու բոլոր մտածում են ինչ անենք, որ լավ լինի։ Դուք պետք է ընդհանուր գոնե գյուղով իրար հետ հիմա կեսը չեք խոսում, չէ՞։ Կեսը նեղացած եք։ Իրար հետ, գյուղը պետք է իրար հետ լինեք։ համախմբված։ Ծանոթ բարեկամ կապ չունի, ով կարա այդ ծանրությունը բարձրացնի, ժողովուրդ ջան, նա պետք է անի, հավատացեք ինձ։ Ընդհանուրի համար որ լավ լինի, քո համար էլ լավ կլինի։ Հայաստանը փոքր երկիր է, սակայն ունի մեծ ներուժ եւ հնարավորություններ, որոնք պետք է ուղղել երկրի զարգացմանն ու առաջընթացին, նշում է ԲՀԿ ղեկավարը։ Մեր եղածի համաձայն հնարավորության, մեր պետության, մենք ինչ ունենք, մենք պետք է կամուրջ հանդիսանանք։ Չինաստանից կլինի, Իրանից կլինի, որ Ռուսաստանի ճանապարհը բաց է, Եվրոպա բաց է, կարանք կազմակերպենք, արտադրենք, արտահանենք, մարդկանց գործ տանք։ Ոնց որ անհատ մարդը հիմա մտածում է ինչ անի, փող աշխատի։ Նույն էլ պետությունը պետք է նայի ոնց կազմակերպի, որ կարողանա արտադրի, աշխատի, շահույթ ունենա, որ տնտեսական աճ լինի, պետք է կապեր Չինաստանի հետ պայմանավորվեն, ասենք քո տեխնոլոգիան բեր, տարածքը տալիս ենք, 10 տարի էլ հարկեր մի տուր։ Մեքենաշինությունը, էլեկտրական քո մոտ ամենաուժեղ զարգացած, ամբողջ Ռուսաստան ՍՆԳ-ով ճանապարհը բաց է, թող բերեն դնեն ստեղ։ Այսօր վայրկյանում մի հատ չինական մեքենա է վաճառվում։ Թող այդ արտադրությունը դնեն ստեղ, սաղ ժողովուրդը կաշխատի։ Հնդկաստանից թող բերեն ամենաուժեղ դեղորայքները։ Ժողովուրդը համ կաշխատի, համ շրջանառություն կլի, համ էլ մարդիկ լավ կապրեն։ Առնես, նստես, ոչ կապ ունես, ոչ ծանոթություն, ոչ մեկի հետ հարաբերություն չես ստեղծում։ Վերջը ի՞նչ ա լինելու։ Եթե մարդը, մի մարդը կարողանում է միլիարդատեր լինի, պետությունը ո՞նց կարա միլիարդատեր չլինի։ Հնարավորությունը կա, պաշարները կա, երաշխիքը կա, կազմակերպես, հրավիրես, բերես, օրենքներ պետք է փոխվի, ժողովուրդ։ Տնտեսությունը ինչի հիման վրա է զարգանում։ Գիտության հիման վրա։ Այսօր Չինաստանը աշխարհը գրավել է ինչի հիման վրա։ Գիտության հիման վրա։ Ով ինչ արտադրի այդ բաժակը, իրանց մոտ 10 դոլար է, չինացիը 1 դոլար է։ Առաջարկ Հայաստանին ծրագրում քաղաքացուն հուզող բոլոր խնդիրներն են՝ անվտանգությունից մինչև տնտեսություն, առողջապահությունից մինչև կրթություն։ Գագիկ Ծառուկյանը մանրամասն ներկայացնում է ծրագրի յուրաքանչյուր դրույթ, ընդգծում՝ դրանց իրականացումը էականորեն փոխելու է մարդկանց կյանքի որակը։ Նայելով այս հոյակապ բնությունը, այս տեսարանները, սենց բան ոչ մեկ չունի։ Ինչ ա պետք։ Տուրիզմը որ զարգանա։ Դոյան տապան հետ կզարգացնի այդ տուրիզմը։ Քրիստոսի արձանը կառուցում ենք, դա էլ ասեմ խեմ կառուցում։ Մենք մեր եղածը, ժողովուրդ, չենք կարող աշխարհին ներկայացնենք։ Բրազիլիա, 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 հասկացանք, բայց մենք ենք առաջին քրիստոնյա ժողովուրդը, որ պետական ընդունել ենք։ Հիմա ամբողջ աշխարհը սպասում է, երբ է բացումը լինելու, գալու։ Օրը հարյուրավոր զանգեր, հազարավոր զանգեր, գալիս ենք մերը ավելի հզոր, ավելի բարձունքի վրա, ավելի ազդեցիկ, Քրիստոսի իր առաքյալներով թանգարան էլ ա լինելու ուժեղ։ Դու պատկերացրեք, եթե գա 20 միլիոն տուրիստ, ամեն տուրիստը գնալուց պետք է մի 3000 գրպանը գումար լինի։ 20 անգամ 3 60 միլիարդ։ Մեր բյուջեն 5-6 միլիարդ է, 60 միլիարդ տարեկան գումար մտնի։ Տաքսիստն էլ, գյուղացին էլ, փոքր ու միջին բիզնեսն էլ, այդ գումարը մնալու է մեր երկրում։ Հիմա մի հատ էլ Նոյան տապանը նայելով, խի պետք է մենք չանենք։ Էլի կգա, նա թող մի 3 միլիոն, 5 միլիոն էլ դրա համար գան տեսն։ Երկրորդ Նոյն ես դառնալու։ Մի հատ Նոյ ա եղել, երկրորդ Նոյն ես դառնալու։ Էդ էլ մեր փրկությունն ա։ Ստեղ էլ սիրուն սարքվի, թող մի միլիոն թող գա։ 3000-ով էլ ինչ գումար ա կազմում։ Բոլորն էլ գործ կունենան, ամեն ինչ հնարավոր է, ժողովուրդ։ Միայն պետք է մտածեն, հասկանան, կազմակերպեն։ Վստահում ենք, հույսներս կապում ենք քո հետ։ Ապրիլի 24-ին լրանում է Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցը։ Աշխարհի 4 տասնյակ երկիր պաշտոնապես ճանաչել է այն, մինչդեռ իշխանությունը հայտարարում է, որ ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը արտաքին քաղաքական օրակարգի առաջնահերթություններից չէ։ Ձեզնից որը կարար մտածել, որ կարը կգա անեն ժամանակ, որ իշխանությունը, իշխանության ներկայացուցիչը ռիսկ չանի Արարատի մասին խոսի, Արարատին նայի, կամ ցեղասպանությունից խոսի, կամ Արցախի մասին ձեն չանի։ Ոնց կա, դուք պատկերացրեք, դա մեր պատմությունն է, ամոթ է, աշխարհը ընդունել է, որ դա ցեղասպանություն է։ Այսօր մենք չխոսենք դրա մասին, եղբայր, ոնց։ Մենք այսօր ունենք մեր ինքնությունը պահելու խնդիր։ Մի իմ խնդրանքն ու իմ կոչը իմ համագյուղացիներին, իմ հայ ազգին, որ ցեղ չդառնանք, ցեղ չդառնանք, մնանք ազգ, կոչս ճիշտ ընտրություն կատարեն։ Հաղթանակ եմ կամենում։ Շնորհակալ եմ։ Ցանկանում ենք առողջ լինել ու մեր գլխից անպակաս ելեք։ Շնորհակալ եմ, զգացված եմ։ Ծառուկյան։ Ծառուկյան։ Ամենակարևորը, մի բան եմ ձեզ ասեմ։ Ցանկացած մարդ, որ նա հիմա գնահատական կա, վերաբերմունք կա, ջերմություն կա, հավատացեք, ավելի քեզ պարտավորված ես զգում, որ անհնարինը անես։ Ասում եմ, գնդակը ձեր դաշտում է, տվեք, պահանջեք։ Բնակիչների խնդրանքով Գագիկ Ծառուկյանը ներկայացնում են նաև կրթական ոլորտում իրենց առաջարկները։ Ուսումը պետք է անվճար լինի, ոչ թե 12 տարով պետք է սովորեն, այլ հիմնական սովետական միության կրթական ծրագիրը պետք է լինի։ Բերը դրել են Բոլոնիայի ծրագիր։ Բոլոնիայի ծրագիր ոչ մեկ չի օգտագործում։ Երեխեն 2 տարի ավել 12-րդ դասարան պետք է չգնա։ 10-ից ոնց որ սովետական միության ծրագիրը կար, կրթական, որ այսօր ամբողջ աշխարհը դա է օգտագործում։ 10-րդ դասարանը ավարտեց, այդ տարի տալիս է քննությունը, մի հատ էլ եկող տարի է տալի։ Այս տարի մեջ չավարտած բանակ են տանում։ Բանակ տանան երեխեն 2 տարի հետո էլ չի գա սովորի։ Ծառուկյան ջան, հպարտ եմ ձեզանով։ Այս ամբողջ Մարգահովիտ գյուղը սպասել է ձեզ։ Ու մեր մեծ հույսը դու ես։ Ես ու ցավոք։ Ուրեմն ամենակարևորը լսեք, ինչ որ ասում եմ, կյանքում չի կարող պատահի, ես ասեմ ու դա չանեմ։ Սովորական բանվոր ընտանիքից եմ, չկա որ վերևից օդից ա եկել, այլ աշխատելով, ստեղծելով, կազմակերպել ենք։ Այսօր մեր ժողովրդի վիճակը շատ ծանր է։ Խնդրում եմ, որ դուք ծրագիրը կարդաք։ Մեր մոտ հիմնական անարդարությունն է։ Դե սկսած սպորտում էլ կա, սպորտը, ես չեմ ասում սպորտում չկա, բայց որ մենք հետևում ենք, բողոքարկում են, ուրեմն լիարժեք մրցավարն ա մեղավոր հեռացնում ենք, մարզիչն ա մեղավոր, ուզում է իր ծանոթին առաջ տանի մրցման, այն ուզում է իր աղբոր տղուն տանի, բայց մեզ պետք է ով ուժեղ է, նա պետք է գնա։ Ահա, մեր ուժեղն էլ դու ես։ Մի դու էլ մեզ պետք է տեր ես։ Ես ասեմ, հիմնական խնդիրը դուք գյուղ կանգնի, երանգ, դուք մտածեք ձեր երեխայի ապագայի համար։ Վերջին օրերին Եվրոպայի առաջնությունում մեր մարզիկների տպավորիչ հաղթանակները ոգևորել են բնակիչներին։ Անասելի է հպարտությունը, երբ օտար երկրում բարձրացվող եռագույնի ներքո լսում են Հայաստանի հիմնը։ Երախտիքի իրենց խոսքն են հղում Ծառուկյանին մարգահովիտցիները։ Ասում են, սպորտը մեր երկրում ծաղկում է նրա շնորհիվ։ Ուզում եմ ձեզ մեր երկրի, մեր ժողովրդի կողմից շնորհակալություն հայտնել մեր չեմպիոնների համար։ Այսօր մեր չեմպիոններն ավելի շատ դեսպանի գործ են կատարում, երկիր ներկայացնում, քան բոլոր դեսպանները միասին վերցրած։ Շնորհավորում եմ Մալխասի փայլուն հաղթանակը, հինգակի Եվրոպայի չեմպիոն, ժողովուրդ, եկեք ծափահարենք։ Շնորհիվ պարոն Ծառուկյանի այս ամենը։ Ի դեպ, Ծարամարտի 2008 թվականի, երբ Տիգրան Մարտիրոսյանը չեմպիոն դառավ, պարոն Ծառուկյան, հիշում եմ այսօր, որպես որ ասեցիք Թուրքիայում հնչելու է հիմնը, ու մենք հաղթեցինք 6 միլիոն շտանգիստ ունեցող այդ քաշային կարգի Լյուին, ով գործող օլիմպիական չեմպիոնն էր, էլի դրա համար ենք շնորհակալ ու ընդհանրապես պարոն Ծառուկյան, եթե ասում եք սպորտ, ասում ասում ենք ձեզ հետ, միակ ոլորտը, որ հաղթանակած է, դա սպորտն է, ու ցանկանում ենք, որ այդ սպորտի հաղթանակները լինեն նաև թե անտանգային ծրագրերը, թե լինեն առհասարակ մեր երկրի համար։ Մենք տեսնում ենք, կապում ենք այդ հաղթանակները ձեր հետ ու ասում ենք, անկախ ամեն ինչից Օլիմպիական կոմիտեն հուսալի ձեռքերում է եւ այս տարվա ընտրություններին անձամբ եմ խնդրում ու ոչ մենակ ես եմ խնդրում, խնդրում ենք առաջադրվեք եւ սպորտը հասցրեք գագաթնակետի։ Հիմա ես իմ ժողովրդին մի բան էլ ասեմ։ Ուրեմն անկախությունից հետո երկու օլիմպիական խաղ 8 տարի ոչ մի մեդալ չի եղել։ Անուշադրության պատճառով գնացել են։ Ես այդ ծանրության տակ մտա, եղա Օլիմպիական կոմիտեի նախագահ, ստեղծեցի լավ թիմ, սկսեցինք դպրոցներից, սկսեցինք թոշակներից, որը բոլորը անձնական ամեն տարի մի 100-200 մեքենա տալով, նվիրելով, մյուս 4 տարին արդեն օլիմպիական խաղեր, արդեն 6 հատ մեդալ բերեցինք։ Օլիմպիական կոմիտեն որ վերցրել եմ, եղել է մի հատ Բախտամյան հրաձգությունից, մի հատ էլ Դանիելյան Աշոտ։ Ծանրամարտ, ուրիշ բան չի եղել։ Հիմա մենք արդեն աշխարհում, Եվրոպայում թիմային ենք առաջի տեղը գրավում։ Բոլորի ցավն էլ տանեմ, այո, ազգի պատիվը բարձ եմ պահում։ Հիմնը հնչում, դրոշն է բարձրացնում, իմ ազգին ավելի մեծ ճանաչում է տալի։ Մոտավորապես 25 տարվա աշխատանքը, որը կազմակերպել ենք ամբողջ թիմով, բնակարաններ եմ տվել, գումարներ էլ ամեն տարի ներկայացնելով եկել ենք։ Արել ենք, թողել ենք, ստեղծել ենք, ամեն ինչ իր հունով թող գնա, որ մեր ազգը կարողանա այսօր հաղթանակի կարիք ունի։ Այդ ինչի համար ասեցի, հարկավոր է հասկանալ, գնահատել, հավաքել լավ թիմ, գումարներ դնել, հնարավորություն տալ, ամեն ինչն էլ լավ կլինի։ Այսօր աշխարհով մեկ, որը հայ դրոշը բարձրանում է, հիմնը հնչում է, անկախ ամենից դուք ես շատ հզոր ես զգում։ որ դու հայ ես։ Ու բոլորս միասին պետք է անենք, որ բոլոր ոլորտներով Դա բոլորը ձեր շնորհիվ է, պարոն Ծառուկյան ջան, ես քու ցավը տանեմ։ Այս ժողովրդի կողմից ես շնորհակալություն եմ հայտնում։ Ձեր ցավը տանեմ։ Մենք ուզում ենք, որ անպայման ձեզ ընտրենք։ Հնարավորություն տվեք, պահանջեք, հնարավորություն տվեք։ Պահանջելու ենք, այս ժողովրդի անունից էլ ասում եմ ես։ Մենք ձեր թիկունքին ենք, մենք ձեր կողքին ենք, մեր ամբողջ համայնքով։ Ես ձեզ մի բան ասեմ։ Մեր լոռիով։ Օր օրի զգալու եք տարբերությունը, ժողովուրդ։ Գագիկ Ծառուկյանին խնդրանք ունի տեղի տարեց բնակիչներից մեկը։ Հորս մասին եմ ուզում մի նկար ցույց տալ ձեզ։ 39 թվին սբորնո անդամ Այո։ Գրեկոռիմսկի։ Այո։ Սովետական միության չեմպիոն։ Այո։ Իր տրիներն եկել է մեր գյուղը, նայ որտեղ է ինքը պարապել։ Ասել է՝ Ալեքսան, որտեղ ես պարապել։ Ասել է՝ Ճալեքում։ Ես ձեզնից մի բան եմ խնդրում։ Ասեք։ Հայաստանի ֆիզկուլտ կոմիտեում իր մասին ավելի կոնկրետ բաներ իմանաք, էլի։ Դրանց են համարը գրի, կապի մեջ եղի, հենց իր մասին Օլիմպիական կոմիտեում անպայման պատմությունը, անկյունը, դա մեր պատմությունն է, մեր Ես կարամ հպարտությունը։ երկու հատ դոկումենտ ուղարկեմ, Ստալինի եւ Բուդյոնի ստորագրությամբ դիպլոմ ունի։ Բա պետք թանգարանում դրանք սաղին զարմացնենք, չհասկացա։ Մարգահովիտցի Վլադիմիր Պապը Գագիկ Ծառուկյանին հրավիրում է տուն, զրույցը սուրճի սեղանի շուրջ շարունակելու համար։ Գնալ ենք մեկիս օջաղը, մի հատ սուրճ խմենք։ Ուրիշ բան չի։ Ցավը տանեմ։ Ես պիտի անպայման Գալիս եմ, հարց Չէ, ոչ թե ինչ որ կեղծ, ինչ որ մի բան է, չէ։ Իրոք, ի սրտե ձեզ եմ։ Ես ցավը Շնորհակալ եմ։ Մենք հպարտանում ենք, որ նման հայրենասեր, նման բարերար մարդ ունենք։ Շնորհակալ եմ։ Մարդասիրությունը, ազգի ծոցից դուրս եկած է, դաստիարակությունը, ժողովրդի հոգսերով ապրելը, լրիվ տեսել եմ, ցավոք։ Ձեռագիր եք ուզում թողեք հենց հայ ազգի ժողովրդի մեջ, պատմության մեջ, ու ես վստահ եմ, որ իրականում ձեր հզոր թիմով, ձեր մեծ շրջապատով արտաքին աշխարհին Հայ նայել, ինչի՞ շրջապատով, չնայել, այո։ դա մեծ հարցեր է լուծում։ Գագիկ Ծառուկյանի հետ ջերմ ու անմիջական շփումը շարունակվում է Մարանդյանների հայկական ավանդական ընտանիքում։ Ծառուկյանին շատ-շատ եմ սիրում, շատ։ Ունի մարդկային բոլոր հատկանիշները։ Ես իրան ընդունում եմ, ես իրան հավատում եմ, որ ինքը կանի։ Ես իրան վստահում եմ, որ ինքը կանի։ Հայ ազգի համար շատ մեծ բան է անում ու շարունակում է անել, ու մենք էլ պարտավոր ենք իր կողքը կանգնել։ Ազգը գնահատում է, այս որ հավաքված են այսքան մարդիկ, ինքը արած ունի, որ հավաքվել են։ Ինքը այն մարդն է, որ կարա ամեն ինչ անի ժողովրդի համար։ Ինքը լավ հայր է, լավ զավակ է։ Իր գործը գործ է, ասելն ասել է։ Մենք հավատում ենք իրան։ Իր վերաբերմունքը, իր խոսքը, իր ամեն ինչի մեջ ուժ եմ տեսնում ես։ Ու գյուղացիք էլ շատ սիրով, շատ, շատ սիրով ընդունեցին նրան։ Ընտիր մարդ է։ Գովելու, ասելու, որ կարում է սպորտը վերականգնի, ժողովուրդն էլ բարև բալուսը չկտրացնի։ Բարև ձեզ։ Բարև, ցավդ տանեմ, բարով եք եկել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, լավ, պարոն Ծառուկյան։ Լավ ես։ Շատ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Գագիկ Ծառուկյանին ջերմ են ընդունում նաև Դեբեդում, ինչպես յուրաքանչյուր համայնքում, այստեղ ևս բաց ու անկաշկանդ միմյանց ուղիղ նայելով խոսում են բոլոր հարցերի մասին։ Հատուկ եկել եմ ձեր հետ հանդիպման, ձեզ լսելու, խնդիր, պրոբլեմ եւ ինչ եք ուզում ինձնից լսեք, ինչն է ձեզ մտահոգում, ինչ հարց եք ուզում տաք, դրա պատասխանը, որ իրական, բնական, ասեմ, դուք գիտեք, որ ինչ ասեմ, իրական եմ ասելու, ես իմ ասածի տերն եմ։ Ոչ խաբելու եմ, ոչ սուտ եմ ասելու, ոչ էլ գեղեցիկ խոսքեր եմ, այլ իրականությունը, ինչ որ կա։ Անուշադրությունը, որը կա գյուղերում, Դեբեդը ևս չի շրջանցել։ Երկիր պահող գյուղացին միայնակ է կռիվ տալիս հոգսերի դեմ, իսկ դրանք անթիվ են, անհամար։ Բարի եք եկել մեր գյուղ, ձեր ոտքը խերով լինի, մեր գյուղի համար էլ, ձեզ համար էլ։ Դուք դատած, աշխատած, ամեն բնագավառում գործ ունեցող մարդ եք։ Այո։ Ես այն հարցերը, որի համար ձեզ պիտի դիմեմ, ձեզ ծանոթ են, պարտադիր կարգով։ Այո։ Այս գյուղում, կոնկրետ մեր գյուղում, երևի այտենց մարդ չկա, որ կադաստրի գործողություններից տուժած չլինի։ Չափագրումները բոլորը սխալ, բոլորը, եւ մեկինը չի, երկուսին չի։ Որ մենք այսօր այսօրին ենք, պաշտոններին մասնագետ մարդիկ չեն։ Անպայման։ Հետը քայլելա պաշտոնը կտա, կգա, վարչության պետ է աշխատում 20 տարի, դիմում գրի գնա, մերոնք են եկել, այս ով է, որ ձերոնք եկել են։ Պետք է մասնագետներ լինեն, կապ չունի կուսակցական պաշտոն։ Հիմա ասենք կադաստր, եթե նա մասնագետ լիներ, սա պետք է գար, չափուձև աներ, իրանից աշխատանք ա պետք։ Հիմա օդի մեջով են չափում։ Եղբայր, հողերը տարբեր են։ Ապրես, կաբինետում նստած հարյուրավոր դեպքեր կան։ Գցեմ տալիս սխալ է։ Շարժեսակ ամեն մարդու ծառերը մնացել են նրա հողի մեջ, իրար հետ պատերազմ։ Եղբայր ջան, գնա տեղում չափագրի, տուր մարդ։ Դրա համար որպես կշիռ ունեցող մարդ ձեզ ենք դիմում։ Հացը հացթուխին պետք է տաս։ Անպայման։ Սվարչիկը բժիշկ չի կարող աշխատի։ Շինարարն էլ կոնստրուկտոր չի կարող աշխատի կամ կադաստր չի կարող աշխատի։ Երկրորդ հարցը։ Ես 50 տարվա մանկավարժ եմ եւ գիտեմ մի պարզ ճշմարտություն, որ առանց գյուղացին ապրանք պահելու չի կարող որևէ բան անի, չէ՞։ Բոլորը գյուղատնտեսությամբ են զբաղված, գյուղատնտեսական կենդանիներ ունեն։ Իրացման հարցը։ Ստից գյուտը նայեցին, ինչ որ մի քանի տեղ բոյնի են բացում, պետք է ստեղից բարձես, տանես ընդե 50,000 տաս, ընդե մորթ են փողը տաս բերես թե, մի հատ էլ ստեղից պետք է տանես շուկա, այդ որ ասենք կիլոյի մեջ քու 1000 դրամը պետք է կորի, ասենք դա ինչ բոյն է, մարդը ստեղ ավելի ակուրատ է, մորթում հանձնում էր պատվիրատուն կար կա։ Մեր մոտ անասնապահությունը վերանում է, ձեռնատու չի դառնում։ Դրա համար պետք է սաղ հագեն, ոնց որ կոմունիստների վաղ կար, սաղ գյուղացիներն էլ բարձում էին ավտոն տանում, կշռում էին, ժիվոյ քաշ, կշռում փողը տալի գնում են։ Դա պետք է նորից վերականգնվի։ Դեբեդի բնակիչներն ուշի ուշով են հետևում քաղաքական զարգացումներին, հիասթափված են, կառավարությունն իրենց հույսերը չի արդարացրել, խոստումները մնացել են օդում։ Ես էլ եմ Նիկոլին ձայն տվել, ես գնացել եմ հրապարակ, ասել եմ ժողովուրդ ջան, Արատ Միրզոյան, Սասուն Միքայելյան, թե Նիկոլ Փաշինյան։ Ժողովուրդը գոռացել է Նիկոլ Փաշինյան, ասել եմ մինչև վերջ կողքին։ Որ խոստումն ա կատարել մինչև այսօր, ով կար ասի։ 8 տարի խոսք ա տվել։ Ո՞րն ա կատարվել, կարա՞ք մեկը ասել։ Հավատալով ձեզ հավաքվել ենք, մենք ձեր կողմից ենք։ Դուք բիզնեսի մարդ եք, բոլորս էլ լավ ճանաչում ենք, ձեր ասն էլ լավ գիտեն, հավանում ենք, գովում ենք։ Դա անեն չի որ օդից վեր կալած խոսքեր չի։ Ես պատական մարդ չեմ, զրոյից կայացած, աշխատող ընտանիքից, այն որ մտածել եմ ոնց անեմ, ինչ անեմ, որ 1000 ռուբլի փող վաստակեմ, 1000 էլ եմ վաստակել, 3000 էլ, 100,000 էլ, միլիոն էլ, բայց սա աշխատանքով ոչ պաշտոնի խնդիր ունեմ, որ հայտարարել եմ ես վարչապետ չեմ ուզում, այլ կդնենք նրան, որ թեկնածու լինի։ Ով էս ծանրությունը այս վիճակից կարա հանի, որ բացի դա իմ թիմակիցները, իհարկե ժողովրդին էլ հնարավորություն կտրվի իրենց խոսքը ասելու։ Այսօր անձնական խնդիր չկա, պաշտոնի խնդիր չկա, մարդապետ, որ այս ծանրության տակից կարողանա։ Մենք էլ ձեզ ենք հավատում, որ դուք էլ եք վարչապետ։ Մենք ուզում ենք դուք էլ եք, որ ձեր ասածին տեր եք։ Ուրեմն ես չլինեմ էլ իմ ասածին տեր եմ։ Ես կյանքում գլուխս չեմ կախի ձեր առաջ։ Այսքանից ներկայացեմ ես ասում եմ, պետք է ապագայի վարչապետ, որ մեր ժողովրդին այս վիճակից հանի, մարդիկ մեջներն ուղեն, խեղճությունից դուրս գան։ Ինչ որ ասել եմ, մի բան էլ ավել անելու ենք 100%։ Ձևն էլ գիտենք, հնարությունն էլ ենք, կապերն ունենք, ցանկությունն էլ ունենք, ծանրությունն էլ ենք տեսել, դժվարություն, նեղություն։ Ինչ ծրագրի տակ մտել ենք, ամենաբարձր մակարդակով արել եմ, իմ ազգի պատիվը բարձր եմ պահել, ինչ էլ արել եմ, տվյալ պահին ամենալավն ա եղել։ Ամբողջ կյանքս երկրում մեծացել եմ, կայացել եմ, արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, իմ երկրի, իմ ժողովրդի համար, ձեզ ցավը տանեմ։ Տվեք, պահանջեք, չտաք էլ ձեզնից շատ շնորհակալ եմ, զգացված եմ, տաք էլ էլի շնորհակալ եմ, ու իմանալով, որ ես ձեզ Ծառուկյան եմ, ու ինչ էլ ձեզ խոսք տվեցի։ Մենք ուզում ենք տանք, որ պահանջենք, է։ Ապրես, ես էլ պատրաստ եմ։ Ջերմ ու անկեղծ զրույցի ընթացքում գյուղացիները բազմաթիվ մտահոգություններ բարձրաձայնեցին՝ բյուրոկրատական քաշքշուկներից մինչև սոցիալական հարցեր ու մեղվապահություն։ 100 տարվա մեղու պահողներ են եղել այս գյուղում, ու հիմա մեղուները բոլորը սատկել են։ Այն կարծիքին ենք, որ այն այնտեղ տեղադրել են, այստեղից էլ երևում է այդ ինտերնետի 3G-ին, ինչ սկսել են մեղուները պակասել, կամաց-կամաց, քիչ-քիչ։ Հետո արդեն դրել են 5-ը, 5-ին, լրիվ վերացել է։ Ու մենք կանգնել ենք մեծ պրոբլեմի առաջ։ Հիմա չկա ոչ գյուղատնտեսության նախարարություն, ոչ բողոքելու, պահանջելու տեղ։ Ես ստիպված եմ ձեզ ասեմ։ Եթե այսօր դա վնաս է, ժողովրդին մեղվաբուծությանը, հələ պետք է բերի վնասները վերականգնի, եթե իրա պատճառով է։ Իրա բիզնեսի համար թող տանել ուրիշ տեղ տեղադրի, որ վնաս չտա։ Տանի ավելի մի 7 կիլոմետր, մեղուն 7 կիլոմետր, 5 կիլոմետր ա։ Դուք էլ հələ պետք է դիմեք մի հատ էլ, եթե դրա պատճառով է, որ բոլոր կորուստներն էլ վերականգնվի։ Դա մեծ շահույթներ են անում, թող անեն։ Հիշում ես, որ մայրիկս միշտ ամեն տարի դեղամիջոցներ էր բաժանում մեղվապաններին, ու կար, որ մարզպետներն էլ չէին թողում, որ մայրիկը գար, ժողովուրդը հավաքվեին, բայց 10-15 տարի, որ գալիս էր հիմնական բուժումների համար։ Գիտենք, այդ մենք այդ գործի մեջ ենք։ Տիկին Ռոզային զանգում ես, ՀԱՄՏ մասնագետներ ուղարկում են, ուսումնասիրում են ինչից է, ըստ այնում հարցը բարձրացնենք։ Մեղրիում լրիվ ա վերացել։ Մենակ Կոտայքի մարզում տարածքներում մեղուները կան։ Պետք է այսօր գյուղացուն հարցուն տրվի, գոնե մարդը իր մեղերը արտադրում է, համ վաճառում է, համ երեխեն ա ուտում։ Ոնց կարող է պետք ու բարիք ստեղծողին փակեն, թույլ չտան կամ ասենք թե որ վերանա, ոնց։ Խնդիրների մասին խոսելուց հետո հերթը նարդի խաղալունն է։ Առաջարկը հնչում է դրական արձագանքի ակնկալիքով։ Դուք նարդի խաղում եք։ Ոնց չէ։ Դե մի հատ գցենք, կամ մի քիչ կհանգստանք։ Կարճ ենք խաղալ, թե երկար։ Ոնց քեֆներս։ Ստեղ է, պարոն։ Կարճ։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, ստեցություն ձեզ։ Ստեցություն։ Ուրախ եմ, որ եկել ա ու իրա կողմնակիցն եմ, որովհետև մարդը ասել ա, միշտ էլ արել ա։ Տեսնում ենք արածը մարդի, գնահատում ենք։ Անմիջական հանդիպում էր, մենք սենց էլ սպասում էինք։ Ինչքան որ տենում ենք, ինքն ա հասարակ ժողովրդի կողքին, մտածում ա երկրի ապագայի մասին, երիտասարդների կողքին ա, հասարակ գյուղացու կողքին ա ու փորձում ա ստեղծի լավ ապագա։ Նոր չենք ճանաչում Գագիկ Ծառուկյանին։ Գործունյա մարդ, աշխատող, դատող մարդ, նա հարգանք պատիվ ունի այս աշխարհում։ Լոռու մարզ այցի հաջորդ կանգառը գեղատեսիլ Դսեղն է։ Ամենայն հայոց բանաստեղծի ծննդավայրում Գագիկ Ծառուկյանին առանձնահատուկ խանդավառությամբ և աղուհացով են դիմավորում, մեծարանքի խոսքեր հնչեցնում։ Բարի գալուստ ձեզ, պարոն Ծառուկյան ջան։ Շատ ուրախ եմ ձեր այցի համար և շնորհակալ ձեր կատարած գործերի, ձեր մարդկային տեսակի։ Շնորհակալ եմ։ Եվ ցանկություններուց այնքան շատ մեծ է, որ մեր ժողովրդի թիկունքին լինեք ու մեր վարչապետը։ Ինչպես յուրաքանչյուր հայ, դսեղցին ևս խաղաղություն է ուզում, բայց ոչ թե ձևական, այլ երկարաժամկետ։ ԲՀԿ նախագահը մանրամասն ներկայացնում է կայուն տևական խաղաղության ճանապարհը։ Խաղաղությունը, մայրիկ ջան, պետք է լինի երաշխավորած, ոչ թե երկու նախագահ վարչապետ իրար հետ պայմանավորվում են, պահանջ կկատարես, խաղաղություն կլի, պահանջ չկատարես։ Այսօր որ հիմա ասում են խաղաղություն ա, դուք խաղաղություն տեսնում եք, խաղաղություն կա։ Մեր գերիները այնտեղ են, սահմանները գրաված նստել են, 300,000 պետք է ադրբեջանցի գա բնակվի արևմտյան Ադրբեջան։ Որ թե մի պահանջ չկատարի դեպքում պատերազմա ժողովուրդ պտի տանք։ Երկու-երեք խոշոր պետություններ, դա կլինի Չինաստանը, դա կլինի Ամերիկան, դա կլինի Ռուսաստանը, որ երաշխավորում ենք այս աշխատող ժողովրդի հետ ոչ մեկ գործ չունենա։ Իրենք իրենց գործով, իրենց տնտեսությամբ, իրենց բարեկեցությամբ են զբաղվում։ Ոչ մեկը պատերազմ չի ուզում, արուն ոչ մեկը չի ուզում։ Պետությունը պետք է լինի քաղաքացու թիկունքին յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր իրավիճակում, նշում է Գագիկ Ծառուկյանը։ Միայն այդ դեպքում է, որ քաղաքացին իրեն պաշտպանված ու ապահով կզգա։ Պետական պարտքը 15 միլիարդ է։ 21 թվին, որ ես ասում էի, 21 թվին 9 միլիարդ էր։ Բայց այդ միլիարդներից դուք խաբար չեք, ոչ թե մեկը չի օգտվել։ Ունենք 2 միլիոն 450 հազար վարկառու։ Ամեն ընտանիքից 3-4 հոգի վարկի տակ է։ Եթե 21 թվականին դա կատարեին, 2 միլիոն 200 հազար մարդ վարկի տակից դուրս էր գալի։ Այդ մարդիկ ազատ շնչում էին։ Կատարում ես քո ժողովրդի համար, ժողովուրդը աղքատ է, պետությունը աղքատ է։ Դրանց մենակ գույքարկ են ավելացնում 100%։ Ոչ աշխատատեղ, ոչ աշխատանքի բարձրացում կա, բայց բոլոր հարկերն ու տուրքերը միայն ավելանում, ավելանում են։ Եթե անհատ մարդը կարա միլիարդներ աշխատի, պետությունը քանի միլիարդներ պետք է, ու իր ժողովրդի վրա էլ ծախսի։ 10 ռուբլի թոշակ ավելացրեց։ Ես Քանի նորից եմ տոկոս ասում, թող ապրանքի գինը բարձրացնել է։ ավելացրեց։ Մեր հույսը դուք եք։ Դե սա մտանեմ, հնարավորություն տվեք։ Ձևն էլ գիտեմ, հնարավորությունն էլ գիտեմ, կապերն էլ ունեմ, աշխարհով մեկ, սկսած Լոնդոնից, լորդերից սկսած, արաբական շեխերից սկսած, Չինաստանից, Ռուսաստանից, աշխարհով մեկ։ Պետք է կարողանանք, ինչ ունենք, համատեղ տարածքը տանք կամ էլ հանքանյութը տանք, մեր ժողովուրդը ինչի ընդունակ, բոլորն էլ աշխատեն, զարգացնենք, ապրենք։ ԲՀԿ ղեկավարը անդրադառնում է նաև առողջապահությանը, ընդգծելով, որ այն պետք է լինի անվճար ու հասանելի յուրաքանչյուրի համար, անկախ սոցիալական վիճակից։ Այսօր գումար չկա։ Դրել են պետպատվերով ու հիվանդանոցի փողերն էլ չեն փոխանցել։ Թե վաղը ինչ անելու չգիտեմ։ Այլ պետք է լինի անվճար։ Ով ուզում ավելի ճոխ, թող ճոխ են սեփականատերեր ճոխ հիվանդանոց բացեն։ Բայց սովորական մարդի համար գնում է, պետք է մի հատ սրտի օպերացիա ա, անոթները փակ ա։ 1 200 000։ Մարդը 120-200 հազարով ապրում է, պետք է գնա տունը դնի վարկի տակ, ոչ չի թողելու ծնողի առաջ, ծնողը իր աչքի առաջ մահանա։ Գիտի որ չի կարողանալու փակի տունը մնալ։ Հայերը այդ սովորույթն ու ադաթն ու ավանդությունը, նա ամեն ինչի կգնա երեխու համար, ծնողի համար, ոչ մի բանի չի նայ։ Ու դրա համար դա սաղ կուտակվել է։ Համաժողովրդական սերը կատարած աշխատանքի լավագույն գնահատականն է։ Գագիկ Ծառուկյանը երախտագիտություն է հայտնում ամեն քայլափոխի հանդիպող ջերմության համար։ Հասարակ մարդու մեջ են պարզությունը, ազնվությունը, մաքրությունը, արժեքներ, որոնց վրա պիտի կառուցվի առողջ հասարակություն։ Սովորական ժողովրդի մեջ կա մաքրություն, ջերմություն, նվիրվածություն, հարազատություն, որը դա անփոխարինելի է։ Ասել եմ, կարամ հաստատեմ։ Սովորական մարդը գնահատել գիտի, հարգել գիտի, նվիրվածությունը սիրել գիտի, ձեր ցավը տանեմ։ Ինչքան կամեցող լինեք, բարի լինեք, Աստված ձեզ կտա հաջողություն։ Չորը կկանաչացնի, փակ դուռը կբացի, այն որ չես էլ սպասում, այդ գործդ կստացվի։ Կամեցող եղի, բարի եղի, գնահատողի հանդեպ գնահատի, հավատարիմի հանդեպ հավատքը պահի։ Կարևորը դա, մարդ ուզում է, որ իր կյանքում խաբված չլինի։ Շատ շնորհակալ եմ, շատ Շատ նպատակներին արժանանաք։ կապված։ Ձեր Ծառուկյանն եմ, ինչով որ պետք է, ձեր կողքն եմ, կապ չունի ընտրությունը, կապ չունի, որ ես եկել եմ ինձ հայ պետք է տա։ Դուք եք որոշողը, դուք եք ավլու, ձեր ցավը տանեմ։ Ձեր երեխու համար եք անում։ Պրոստ իմ խնդրանքը՝ իրար հետ քննարկեք։ Թեկուզ ծանոթի հարցն ա, աղբորդ հարցը կլի, ում հարցը, եթե զգում ես չի կարան, այդ փորձը չունի, այդ ծանոթության տակ պետք է չմտնեք։ Հիմա եթե ժողովուրդը ինձ ասի, ով կարա կառավարի, դուք ասեք, ես համոզված լինեմ, վստահ լինեմ, դա ձեր հետ միասին իմ թիմով գանք, իմ ուզածը տես, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ անձնական շահի խնդիր ունեմ։ Աստված ամեն ինչ տվել է, բայց ես ուզում եմ իմ երեխեքի ապագան փայլուն լինի։ Ազգային միասնություն, ներքին համերաշխություն, փոխադարձ հարգանք։ Այս արժեքներն է կարևոր համարում Գագիկ Ծառուկյանը, խոսում նաև արդարության վերականգնման անհրաժեշտության մասին։ Պետք է լինի արդարություն, սկզբունքը։ Ուսանողը ավարտել է, եկել է իմ մոտ կարմիր դիպլոմով։ Պարոն Ծառուկյան, ասում ես, լավ սովորի, լավ մարդ կդառնաս, լավ ընտանիք կազմես, լավ կապրես։ Կարմիր դիպլոմով ավարտել եմ, գործ չկա։ Նեղված, թողում գնում արտասահման, նայում են կարմիր դիպլոմ, իհարկե քննությունը հանձնում է, 5+, տեղը տալիս են, գրանցումը տալիս են, գումարը տալիս են, մարդ էլ այդ գիտելիքը, մեր հարստությունը գնում անդե է զարգացնում։ Այսօր երիտասարդության մտածելակերպը, զարգացողության աստիճանը այն մեր վախտը համեմատ 10 անգամ բարձր է։ Ես ձեզ շատ անկեղծ եմ խոսում։ Ես 5-րդ դասանում գիտեի, որ ուսուցիչ է, ոչ հաց ա ուտում, ոչ տուալետ ա գնում։ Չէ, դուք էլ դու։ Ճիշտ է, ճիշտ է։ Հիմա զարգացել է ժողովուրդ, ես անկեղծ եմ ձեր հետ խոսում։ Մեր երիտասարդ շատ խելացի են, շատ պետք է իրանք չկոտրվեն, չհիասթափեն։ Պետք է իմանան հաղթում ա ուժեղը, հաղթում ա արդյունավետը, արդյունք տվողը։ Ոչ ոք ի զորու չէ միայնակ դիմագրավել առկա մարտահրավերներին։ Ուժը, առաջընթացն ու զարգացումը միասնության մեջ են։ Մենք պետք է այս վիճակից դուրս գանք։ Մենակ չենք կարա։ Ես էլ չեմ կարա, դու էլ չէ, ոչ մեկ։ Պետք է լինի ազգովի։ Ոչ տենց մարդ կա, ոչ էլ տենց կուսակցություն կա, որ մենակ կարա անի։ Հայաստանում սա խելացի մարդիկ թողե գնացել են, եղբայր։ Գնացել են տարբեր երկրներ, որ պետք է դիմես, խնդրես, բերես, եթե դու հայ ես, քո հայրենիքը սիրում ես, մենք շատ ազդեցիկ հայր ունենք, խելացի աշխարհում ենք։ Պետք է ազգով ընդհանուր գաղափարի, ծրագրի շուրջ համախմբվենք, կողք կողքի կանգնենք, զարգացնենք, բոլորի դեմքին ժպիտ լինի, փայլ լինի, ջան ասեն, ջան լսենք, դե ցավը տանեմ։ Թումանյան համայնքից Ռուստամը եկել է Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման, որպեսզի լուսահոգի պապի երազանքը կատարի։ Պապիկս կառուցել է ձեր համար, բայց հիվանդանոցը մահացավ։ Վայ։ Չկարողացավ հանձնի։ Ուրեմն ես բոլորի ներկայությամբ ասեմ, սա պահում ես։ Հիմա ես կառուցում եմ Քրիստոսի արձանը։ Սա էլի պատմություն է, որովհետև մենք առանձին տեղ կգրենք, իր անունն էլ կգրենք, որ միլիոնավոր մարդիկ են գալու։ Կներեք, ինքը մենակ չհասցրեց գրի, վարպետ Արչուլից, Այդ ես պարոն արդեն մեկ Ծառուկյանի, ասեմ մենակ այդ կգրեմ։ չհասցրեց։ Մարդը մահացել է իր նպատակը դնելով, ես իրան կանմահացնեմ, կդնեմ, կգրեմ, որտեղ որ միլիոնավոր մարդիկ գալով ու ինքը միշտ կապրի։ Շնորհակալություն։ Դսեղցիները ամբողջ մարզի բնակչության անունից Գագիկ Ծառուկյանին խնդրանք ունեն։ Ժողովրդի անունից եմ ասում ու անձամբ իմ անունից եմ ասում նաև, բայց ժողովրդի եմ որ խնդրանքը, մենք միասին ճանապարհ ենք գնալու ձեր գլխավորությամբ ու խնդրում եմ ձեզ, դուք բազմիցս անգամ մեր թիմով ասել եք, որ 3-4 թեկնածու ունենք, գրագետ շատ մարդիկ ունենք, մենք դա բոլորս գիտենք, բայց անկեղծորեն այ այս մարդկանց այս բազմությունը ու շատ-շատ մարդիկ, ես էլ որպես որ տարածքից ներկայացված թեկնածու խնդրում եմ ձեզ ուղղակի, որևէ մեկի անուն չտաք երբեք, խնդրում եմ ուղղակի, ժողովրդի ցանկությամբ ուզում ենք, որ մեր հույսերը արդարացվի։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մենք ճանաչում ենք ձեզնով, դուք եք դրա սիրտը, դուք եք դրա առաջ տանողը։ Խնդրում եմ, որ ժողովրդի կարծիքը հաշվի, միշտ դուք հաշվի եք առել։ Ճիշտ է, ամեն անգամ էլ ասում եք, որ թոռներովս եմ ուզում զբաղվեմ, ամեն ինչի հասել եմ եւ այլ եւ այլ։ Բայց խնդրում եմ, մի քիչ ուշ կշփվեք ձեր թոռների հետ կամ իրիկունները կշփվեք։ Այս մեր տարածաշրջանի կողմից, բոլորի կողմից եմ, էլի Ուրեմն իմ համակիրներն էլ, մեր ժողովուրդն էլ պետք է իմանա ով ա լինելու։ Հենց այնց ասենք ոչ թե որ ցե մեկի ես խոսք եմ տվել, որ դու ես լինելու, այսօր մեզ պետք է ապագայի վարչապետ։ Մարդը պետք է գնա լիարժեք գիշեր ցերեկ աշխատելով, կառուցելով, ստեղծելով, ամեն ինչով կողքն ենք լինելու, ամեն ինչ անելու ենք։ Մեր կապերը, մեր հնարավորությունները, կարևորը վստահ ենք, կմտածենք, քննարկենք, մի հատ էլ թիմով, ասենք, պատասխանատուներով իրար հետ կհավաքվենք, ամեն ինչ կանենք, ինձ հավատացեք։ Ես ասում եմ, ես տեսնելով իմ ժողովրդի ջերմությունը, աչքերին նայելով, ասենք, մարդը թախիծով նայելով մտքերի մեջ, իրոք կարող է լավ լինի, իրոք կարող է ես իմ պարտքերը փակեմ, կարամ նորմալ ես էլ ապրեմ։ Բոլորի նպատակը էս է։ Հիմնական ես այն ջահել ժամանակ, որ էլ նոր պետք է աշխատեի, մտածում էի, հնարավոր է ես 3000 ռուբլի փող վաստակեմ մտքերի մեջ, բայց չէի պատկերացնում։ Բայց եղել է ժամանակ, այո, արել ենք, ստեղծել ենք, հասել ենք, օգնել ենք, տվել ենք, ամեն ինչ այն պատկերացումից ավելի շատ եղել։ Ես այս ջերմությունը կյանքում չի կարող պատահի մոռանամ ու պարտավորված եմ ավելի շատ անելու, ինչ որ ասել եմ, եթե հնարավորություն տրվի, կզգաք տասնապատիկ ավելի շատ անելու։ Մենք ձեզ Հրանորոգած թանգարան է, մենք մեր գյուղը ձեզանից շատ շնորհակալ է։ Եկել ենք հասել այստեղ, գնանք ձեր վերանորոգած թանգարանը, ձեր տնկած ծառերը տեսեք մի հատ։ Կես բերան ասվել է, եկել եմ, ինչ ասել են, բարձր մակարդակով արել եմ։ Հարց ու պատասխանից հետո ԲՀԿ ղեկավարն այցելում է Հովհաննես Թումանյանի տուն-թանգարան, հարգանքի տուրք մատուցում մեծանուն բանաստեղծի հիշատակին։ Տուն-թանգարանը տարիներ առաջ վերանորոգվել ու բարեկարգվել է Գագիկ Ծառուկյան հիմնադրամի աջակցությամբ։ Մեր պարտքն է գնահատել մեր մեծերին, աչքի լույսի նման պահպանել նրանց թողած ժառանգությունը, ասում է ԲՀԿ նախագահը։ Այո, շատ հոյակապ, այո։ Այո։ Լավ մեծացել են ծառերը։ Ինչ ասել ես, ես միշտ իմ խոսքի տերն եմ Մենք ասել ենք, մենք միշտ ասել ենք, մենք ինչ ասել ենք, կատարվել է։ Սա մնայուն բան է, մեր ազգի պատիվն է, պատմությունն է, մեր հպարտությունն է։ Դե լավ եղեք, գնացեք, ստեցություն, ստեցություն։ Պարոն Ծառուկյան, մենք Արցախից ենք։ Այո։ Ուզում եմ ձեզ հրավիրեմ մեր տունը։ Չայ, կոֆե խմենք, ժինգյալով հաց եմ թխել։ Մտնեմ, մտնեմ, ցավը տա, մտնեմ։ Դու պետք ես մեզ, մեր երկրին դու շատ ես պետք։ Գագիկ Ծառուկյանի հետ ջերմ ու անկաշկանդ զրույցը շարունակվում է Արցախի Մարտունու շրջանից տեղահանված Թամարա Երեմյանի հյուրընկալ ընտանիքում։ Գագիկ Ծառուկյանը լոռեցիներին հրաժեշտ է տալիս կրկին հանդիպելու ակնկալիքով։ Շնորհակալ եմ։ Ջերմության համար, վերաբերմունքի համար, Մարիկ ջան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Էս էլ քեզ։ Հազար այստեղ երկու հատ կանեք։ Երկու հատ անեմ, գեղեցիկ ջան։ Էս մեկ։ Էս էլ քեզ։ Տոմս չենք անի։ Բոլորն է սիրում են Ծառուկյանին։ Եթե մեզ 10 հատ Ծառուկյան լինի մեր Հայաստանում, մեզ էլ ոչ մի բան պետք չի։ Շատ բարի, շատ մեծ սիրտ ունեցող մարդ է։ Շատ-շատ սիրում եմ իրան, շատ վստահում եմ, որ տենում եմ, հոգիս լցվում ա, ոնց որ իմ կյանքը երկարի։ Այ այդ ձևի, մենակ իրան եմ տենում, որը թենց իրա Հայաստանի համար այդ ձևի ջանացավ մարդ, մեկ էլ ինքն ա։ Ժողովրդին հասնող մարդ ա, կամեցող մարդ ա, ինքը մարդ ա, որ մենք կարանք իրան վստահենք։ Այ ժողովրդի համար ա մտածում մարդը, ոչ թե իր ջեբերը, գրպանները լցնելու, այ ժողովրդի համար ա մտածում։ Մարդը նա չի, որ մենակ ասի արարքը, երև արարքը, ասած բանը, մարդը գնում է, անունն ա մնում։ Այսօր երևաց, ամբողջ Հայաստանում ա երևում, որ ինքը շնորհքը ունի, հեչ չի ստեղծել էս ամենը։ Ինքը քրդինք ա թափել, էլ չէ, որ հասել ա ստեղ։ Հալալա իրան։ Գնացինք, ստեցություն ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Ծառուկյան։ Ստեցություն ձեզ։ Բարի ճանապարհ, Աստծո։ Ստեցություն, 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 ստեցություն ձեզ։ Շնորհակալություն, ստեցություն, շնորհակալություն, ստեցություն ձեզ։ Ստեցություն։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան։